Ne, որոնց տոկոսները մասամբ կամ ամբողջությամբ վճարվում են պետական բյուջեից։ Տասնյակ հազարավոր անապահով ընտանիքներ նպաստներ են ստանում պետական բյուջեից։ Ընդ որում ընտանիքներ կան, որոնք ընդհանրապես չեն աշխատում, ոչի բան չեն անում և նպաստներ են ստանում պետական բյուջեից։ Այսանքը կարելի է դեռ երկար շարունակել, բայց կարճ ասած, երկրում չկա գետ մի հոգի, գետ մի ընտանիք, որի կարիքները հոգալու համար ծախս չի արվում պետական բյուջեից։ Եվ հետևաբար մեր պետական բյուջեն յուրաքանչյուր քաղաքացու ընտանեկան բյուջեի անբաժանելի մաս է, բառից ոչ թե փոխաբերական, այլ ուղիղ իմաստով։ Ասել է թե Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցության գործիք է։ Կրկին այն ըմբռնմամբ, որ բարեկեցության բաղադրիչ են ոչ միայն կենցաղային հարմարավետությունը, այլև ազատությունը, արդարությունը, օրինականությունը, առողջությունը, արտաքին և ներքին անվտանգությունը, հագեցած մշակութային կյանքը։ Ես հատուկ ընդգծում եմ, որովհետև հիմա վերջին շրջանում շատ ենք մենք խոսում բարեկեցության մասին, բայց շատ կարևոր է ընդգծել և թույլ չտալ նաև, որ բարեկեցության մասին խոսակցությունը մարդիկ փորձեն մեկնաբանել իբրև, այսպես ասած, ոնց արտահայտվեն, որ ավելի մեղմ լինի ուտելու պրոցեսի քարոշչություն։ Սա շատ կարևոր բան է, որովհետև ընդ որում հայտնի հանգամանքների բերումով մեր մոտ տենց ծայրահեղացված դրսևորումներ կան։ Այսինքն բարեկեցությունը, ուտելու սնվելը բարեկեցության մաս է աներկբայորեն, և միջազգային հարթակներում շատ է հնչում այն մասին, որ սննդին հասանելիությունը մարդու հիմնարար, ամենահիմնարար իրավունքներից մեկն է, և պետք չի, այսպես ասած, բաժանել հոգևոր և նյութական բաղադրիչների, որովհետև մարդու բարեկեցությունը ինքը ամբողջական համապարփակ հասկացություն է, որի մեջ մտնում է մարդու մշակութային կյանքին հասանելիությունից մինչև սննդի հասանելիությունը։ Այսինքն հնարավոր չէ ունենալ համընդհանուր բարեկեցություն առանց պետական բյուջեի։ Որքան մեծ է պետական բյուջեն, այնքան մեծ է համընդհանուր բարեկեցությունը։ Իսկ պետական բյուջեն մեծ է այնքան, որքան նախ աշխատում, ապա և արդյունավետ թափանցիկ են աշխատում երկրի քաղաքացիները և բնակիչները։ Պետական բյուջեն այսպիսով հիմնվում է քաղաքացիների վճարած հարկերի վրա, բայց ուշադրություն դարձրեք այդ հարկերը հավաքագրելու պետական գործառույթի վրա։ Հարկեր հավաքագրելը, հարգելի ներկաներ, պետական մենաշնոր է։ Ընդ որում ուզում եմ ասել, որ ես նկատի ունեմ նաև տեղական ինքնակառավարման մարմինները, որոնք նույնպես պետության մաս են, ընդ որում ի հեճուկս մի քանի անգամ նույնիսկ հրապարակային արած դիտողություններից միջև հիմա շատ է հնչում, ասենք օրինակ տարբեր ծրագրերից, պետությունը այսքան է տալիս, համայնքը այսքան, սա սխալ, կոպիտ սխալ, անթույլատրելի ձևակերպում է, չի կարելի ասել պետությունը այս մասնակցությունն ունեցավ, համայնքը այս մասնակցությունը, որովհետև համայնքը պետության բաղադրիչ է ինքը, պետք է ասել կառավարությունը կամ չգիտեմ կառավարությունը այսքան մասնակցություն ունեցավ, համայնքը այսքան մասնակցություն, կամ ազգային ժողովը էս արեց, համայնքը էս արեց, ես հույս ունեմ գոնե այսօրվանից հետո երբեք չեմ լսի, պետությունը էս մասնակցություն ունեցավ, համայնքը էս մասնակցություն ունեցավ, համայնքը պետության կարևորագույն ինստիտուտներից մեկն է, ինչպես կառավարությունը, ազգային ժողովը, դատական մարմինները եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ հետեւաբար հարկեր հավաքագրելը պետական մենաշնոր է, բացառապես պետական գործառույթ, միայն պետությունը կարող է հարկեր հավաքագրել և ունենալ պետական բյուջե, որն ինչպես ակնհայտորեն իցույց դրեցի, համընդհանուր բարեկեցության գործիք է և հետևաբար պետությունը իր քաղաքացիների համընդհանուր բարեկեցությունն ապահովելու գործիք է։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, պետությունը միայն ու միայն սեփական քաղաքացիների համընդհանուր բարեկեցությունը ապահովելու գործիք է, կամ ժողովրդի լեզվով ասած հաց վաստակելու գործիք։ Այսպես պետք է ընկալի պետությունը ինքը իրեն, և այսպես պետք է ընկալեն քաղաքացիները իրենց պետությունը,
Որովհետև եթե պետության պետական եւ ժողովրդական ընկալումը սա չէ, այդ պետության գոյության հեռանկարը կասկածի տակ է։ Հենց նման համակարգային ընկալման բացակայությունն է եւ էր պատճառը, որ Հայաստանի Հանրապետության ավելի քան 1 միլիոն քաղաքացիներ բարեկեցության իրենց կենսական կարիքը հոգալու համար սկսած 90-ականների սկզբից հեռացան, հեռացել են, արտագաղթել են եւ արտագաղթում են Հայաստանի Հանրապետությունից։ Այստեղ մնացածներից շատերը, սա կարևոր, չափազանց կարևոր նրբություն է, իրենց բարեկեցության հույսը կապել են հեռանալու հեռանկարի հետ եւ չկարողանալով կամ զուտ էմոցիոնալ չուզենալով հեռանալ, երբեմն նույնիսկ համակերպվել են, որ իրենք մնում են, բայց այստեղ իրենց համար բարեկեցություն չի լինելու։ Այսինքն, այստեղ մնալը շատ դեպքերում երկար տարիներ նույնացվել է ոչ բարեկեցիկ կյանքով ապրելու մտքի հետ, համակերպվելու հետ։ Երրորդ հանրապետությունում ստեղծված այս սոցիալ հոգեբանությունը լրջագույն պրոբլեմներ է ստեղծել մեր երկրի համար, որովհետև ճեղքում եւ անդունդ է ստեղծել բարեկեցություն եւ հայրենիք, պետություն եւ բարեկեցություն, հայրենիք եւ պետություն հասկացությունների միջեւ։ Այսինքն բարեկեցություն հասկացությունը չի կապվել հայրենիք հասկացության հետ։ Բարեկեցության գործիք պետության մասին խոսելիս, ընդ որում մարդիկ ինտուիտիվ հասկացել են, որ պետությունը բարեկեցություն ստեղծելու գործիք է։ Բայց բարեկեցության գործիք պետության մասին խոսելիս մարդիկ նկատի են ունեցել ուրիշ պետություններ եւ ոչ թե իրենց հայրենի պետությունը։ 1991 թվականից ի վեր մեր հանրապետության միջին վիճակագրական ամենատարածված մոդելը հետևյալն է եղել. քաղաքացիները իրենց հացը վաստակել են հայրենիքից դուրս, իսկ պետություն ասելով հասկացել են այն պետությունները, որոնք ամենևին իրենք չեն հիմնել, բայց որոնցում իրենք հաց են վաստակել։ Այսպես մեր սոցիալ հոգեբանության մեջ բաղդատվել, տարանջատվել են բարեկեցություն, ժողովրդական լեզվով ասած հաց, հայրենիք եւ պետություն հասկացությունները։ Այս ճեղքի լրացումը առանցքային նշանակություն ունի մեր երկրի ապագայի համար, որովհետև հայեցակարգային գաղափարական մակարդակում մեր ինքնության եւ մեր պետության պահպանումը, զարգացումը, հարատեվությունը ապահովելու համար ռազմավարական անհրաժեշտություն է պետության որպես հայրենիքի բովանդակության եւ բարեկեցության, այսինքն հացի ստեղծման գործիքի հայեցակարգային ընկալման արմատավորումը, ինչը բարեբախտաբար դանդաղ եւ ենթագիտակցական մակարդակում տեղի է ունենում։ Ընդ որում զուգահեռաբար մինչ որ կետից դա այդ ներքին հանրային պրոցեսը սկսել է։ Ես նկատի չունեմ, որ դա սկսել է 2018 թվականից հետո։ Այդ պրոցեսը տարբեր դրսևորումներով, բայց հիմնականում ինտուիտիվ միշտ էլ եղել է, 90-ականների սկզբին էլ է եղել։ Բայց ենթագիտակցական այս դրսևորումները բավարար չեն։ Մեզ անհրաժեշտ է այդպիսի հստակ պետական, հանրային եւ քաղաքական գիտակցություն, եւ այդ գիտակցությունը արմատավորելու նպատակին է ծառայում հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ բանաձևը։ Ինչպես է հնարավոր ուժեղացնել պետությունը։ Էս էլ է շատ կարևոր հարց, որովհետեւ ուժեղացրու պետությունդ, ուժեղացրու պետ, ինչ պետ, ո՞նց է հնարավոր ուժեղացնել պետությունը։ Առաջին հերթին ավելի ու ավելի արդյունավետ աշխատանքով։ Չեմ ասում, հիմա հատուկ չեմ ասում, ավելի շատ աշխատելով, որովհետև շատ աշխատել հասկացությունը մեզանում երբեմն առիթ է դառնում, որ շարժումը շատ դեպքերում անիմաստ, աննպատակ, շարժումը շփոթեն գործողության, այսինքն գիտակցված, պլանավորված եւ արդյունավետ գործունեության հետ։ Ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ, որ մեր իրականության մեջ այսպիսի բան կա, որ առավոտից իրիկու չարչարվում ենք ու ոչ մի արդյունք չեն ստանում։ Դա նրանից չէ, որ մենք շարժումն ու գործողությունը շատ հաճախ շփոթում ենք։ Այո, կարելի է հազարավոր կալորիաներ ծախսել եւ հազարավոր ժամեր անցկացնել եւ զրո արդյունք ստեղծել։
Եվ մենք, եւ այստեղից հիմա կանդրադառնանք, նաեւ ձևավորվում է աշխատանքի նկատմամբ մեր միջին վիճակագրական վերաբերմունքը ընդհանրապես։ Ահա ուրեմն մեծ հաշվով այո, արդյունավետ աշխատելը շատ աշխատելն է։ Ավելի արդյունավետ աշխատելը, ավելի շատ աշխատելը, այն տրամաբանությամբ, որ շատ աշխատել եւ արդյունավետ աշխատել հասկացությունների միջև ընկած հարցի պատասխանը, թե ի վերջո աշխատանքը չարչարվել է, թե ստեղծագործել, աշխատանքը տառապանք է, թե վայելք։ Անարդյունավետ, չիմացության ու չսովորելու վրա հիմնված աշխատանքը տառապանք ու չարչարանք է, որը հիմնականում չի բերում արդյունքներ։ Իսկ արդյունավետ, արտադրողական, իմացության վրա հիմնված աշխատանքը հաճույք է, առնվազն այդպիսի հաճույք է նրա բերած արդյունքը, որն արտահայտվում է ավելի մեծ եկամուտների տեսքով։ Այսինքն այդ աշխատանքը ինքնին կարող է չլինել վայելք և հաճույք, բայց եթե աշխատանքը իմացության վրա է հիմնված, արդյունավետ է և արտադրողական, առնվազն նրա բերած եկամտի չափը, որ ակնհայտորեն ավելի մեծ է, ինքը արդեն հաճույք է և վայելքի հնարավորություն է ստեղծում։ Հետևաբար պետությունը կարելի է ուժեղացնել միայն ու ավելի ու ավելի արդյունավետ աշխատելով, ավելի ու ավելի շատ արդյունք ստեղծելով։ Պետական հատվածի պարագայում ավելի ու ավելի շատ մարդկանց համար, ես սա ուզում եմ հարգելի գործընկերներ, մեր ուշադրությունը էլի հատուկ հրավիրել, պետական հատվածի պարագայում ինչն է աշխատանքը, ավելի ու ավելի շատ մարդկանց համար հարստանալու հնարավորություն ստեղծելով, մասնավոր հատվածի պարագայում ավելի ու ավելի շատ հարստանալով ու այսպիսով ավելի շատ հարկեր վճարելով, այսինքն պետությանը, այսինքն իրենք իրենց հարստացնելով։ Իսկ որպեսզի սա տեղի ունենա, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իր բարեկեցություն, այսինքն հաց վաստակելու լավագույն գործիքը համարի իր պետությունը, ստեղծարար աշխատանքով զբաղվելու լավագույն տեղը համարի իր հայրենիքը, և այս նպատակին է ծառայում այստեղ պետություն, այստեղ հաց, այստեղ հայրենիք, այստեղ կաց բանաձևը։ Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, Ազգային ժողովի նախագահի հարգելի տեղակալներ, կառավարության հարգելի անդամներ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն իրական Հայաստանն է, այսինքն այն Հայաստանը, որը գոյություն ունի դե յուրե և դե ֆակտո միաժամանակ, և այդ գոյության դե յուրե և դե ֆակտո հատվածները անկախտելի են, և այն իրականությունը, այսինքն պետական բյուջեն այն իրականությունն է, որը մենք ստեղծել ենք կամ պիտի ստեղծենք մեր աշխատանքի արդյունքում, աշխատանքի միայն ու միայն աշխատանքի։ Եվ այսօր 2025 թվականի բյուջեի նախագծի վերաբերյալ ես ոչ մի թիվ չեմ բարձրաձայնելու, դա կանեն կառավարության իմ գործընկերները բոլոր մանրամասներով, բայց պիտի ընդգծեմ, շատ կլինեն բյուջեի եկամուտները, թե քիչ, արդյունավետ կլինեն ծախսերը, թե ոչ այնքան, բարձր կլինեն կենսաթոշակներն ու աշխատավարձերը, թե ոչ այնքան, մեր բոլորի, կառավարության, Ազգային ժողովի, դատաիրավական համակարգի, տեղական ինքնակառավարման մարմինների, ժողովրդի համատեղ աշխատանքի արդյունք է։ Դա այն արդյունքն է, որը մենք գեներացնում ենք միասին։ Մի բան ակնհայտ է, մենք կարող ենք և պարտավոր ենք անել ավելին, ելույթից մեզ հիշատակված բանաձևերի տրամաբանությամբ, որը ամփոփվում է, ինչպես արդեն ասացի, իրական Հայաստանի հայեցակարգային շրջանակի մեջ։ Բայց մեր խնդիրն այն է, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, այդ թվում հարկային և մյուս օրենսդրությունները, իրենք ի սկզբանե իրական Հայաստանի հիմքի վրա չեն ձևավորվել։ Եվ ես վստահ չեմ, որ մեր օրենքները, ընթացակարգերը, քաղաքականությունները ավելին ձևավորելու լավագույն հնարավորությունն են տալիս։ Ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ մի բան, որը կարող է նաև տարօրինակ հնչել մեր իրականության մեջ։ Կառավարության ու Ազգային ժողովի պետական և տեղական ինքնակառավարման մարմինների
օրենքների եւ կարգավորումների խնդիրներից մեկը, առանցքային խնդիրներից մեկը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ավելի ու ավելի շատ քաղաքացիների համար օրինական աշխատանքով եւ կամ գործունեությամբ հարստանալու հնարավորություններ ստեղծելը։ Ձեր թույլտվությամբ կրկնեմ, կառավարության ու ազգային ժողովի, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, օրենքների եւ կարգավորումների առանցքային խնդիրներից մեկը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ավելի ու ավելի շատ քաղաքացիների համար օրինական աշխատանքով կամ գործունեությամբ հարստանալու հնարավորություն ստեղծելը։ Սա մի բան է, որ մեր պետական մարմինների հիմնադրման օրից, ոչ թե որ մեր պետական մարմինները հիմնադրման օրից ոչ թե բաց են թողել իրենց ուշադրությունից, այլ ընդհանրապես նրանց գենետիկայի մեջ չի էլ եղել նման խնդիր։ Եվ այս հարցի կարգավորումը առանցքային է։ Մեր պետական մարմինների գենետիկա եւ գործելակարգի մեջ միշտ այսօր մենք բոլորս երբենք չենք ասել, չենք արձանագրել, լսեք, մենք ի՞նչ հարց ենք լուծում։ Ինչ խնդիր պետք է լուծենք։ Իսկ մենք պետք է լուծենք մի խնդիր։ Մենք պետք է լուծենք հետևյալ խնդիրը, որ հնարավորություն ստեղծենք, որ Հայաստանի Հանրապետությունում աշխատող գործունեություն ծավալով ավելի շատ մարդ հարստանա։ Հասկանում եք, ոչ թե յոլա գնա, այլ հարստանա։ Մեր պետական կառավարման ամբողջ իմաստն ու նպատակը հետևյալն է, որպեսզի ավելի ու ավելի շատ մարդ յոլա գնա։ Եվ սա է մեր իրականության առանցքային բնորոշումը։ Միջդեռ մենք մեր նպատակները պետք է ձևակերպենք, մեր խնդիրը պետք է լինի, որ ավելի ու ավելի շատ մարդ օրինական մրցակցային աշխատանքով հարստանալու իրական հնարավորություն ունենա։ Մենք պիտի մեր ամբողջ օրենսդրությունը, ընթացակարգերը, արտաքին եւ ներքին քաղաքականությունները համապատասխանեցնենք այս կարիքներին, իրական Հայաստանի կարիքներին։ Սա երկար բարդ աշխատանք է ու մենք այսօրվանից պիտի սկսենք այս աշխատանքը։ Քննադատները այս կետում շատ դիպուկ ասելիք ունեն, որը հետևյալն է. Իսկ ինչ ենք անում մենք միջև հիմա, վերջին 6.5 տարիներին։ Իհարկե չի կարելի ասել, որ մենք այս ուղղությամբ աշխատանքներ չենք իրականացրել, մենք շատ աշխատանքներ ենք իրականացրել, բայց շատ կարևոր է, որ այդ աշխատանքները չենք իրականացրել հայեցակարգային հստակ ձևակերպման եւ պլանի ներքո։ Եվ պիտի խոստովանենք, որ հիմնական բանը, որ վերջին 6.5 տարիներին մենք բոլորս իրար հետ արել ենք, դա խարխափումն է պատմական եւ իրական Հայաստանների արանքում։ Եկեք ի վերջո խոստովանենք, որ մենք մեզնից առաջ ընդհանրապես խարխափում չի եղել։ Իսկ մենք մեր հիմնական ժամանակը, էներգիան ծախսել ենք պատմական ու իրական Հայաստանների արանքում խարխափելով։ Գուցե ցանկալից ավելի ուշ, բայց այդ խարխափումը ավարտված է։ Կառավարությունն ու խորհրդանական մեծամասնությունը ընտրել են իրական Հայաստանի հայեցակարգը որպես ռազմավարություն։ Վստահ եմ աներկբայորեն, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը նույնպես ընտրել է իրական Հայաստանը եւ առաջիկա պատե առիթով իր այդ ընտրությունը կվերահաստատի։ Հարգելի գործընկերներ, շատ կցանկանայի, որ Հայաստանի Հանրապետության 2025 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումները ընթանան ոչ միայն թվերի ու տոկոսների, այլև վերը թվարկած հայեցակարգերի քաղաքական քննարկումների ներքո։ Մենք բոլորս պետք է պատասխանենք մի կոնկրետ հարցի. իսկ ինչ օրենքներ, որոշումներ պետք է ընդունենք եւ կամ չեղարկենք։ Ինչ ընթացակարգեր պետք է սահմանենք եւ կամ չեղարկենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ավելի շատ մարդիկ օրինական աշխատանքով եւ գործունեությամբ հարստանալու հնարավորություն ունենան։ Այս հարցերի ճիշտ պատասխանները նշանակում են, որ մենք կապահովենք մեր պետության
այսինքն մեր ինքնության զարգացումը եւ հարատեվությունը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Մենք իսկ այս պահին երևի շարունակում ենք արդեն ֆինանսների նախարարի զեկույցով, ես ընդմիջում ձեզ։